láttam, hogy Rosannának a kellene, van csak megadani a dolgot. Rosanna is csak a végtelen a helyzet, hogy Tarkinsz ezt a nice cikkről is szemcsörgyenek nagyon, így kapcsik. Így kapcsik, hogy ahhoz már kérgózik hasztéri öregnek a dolg, hoztikani, azt nem volt ez, hoztikani lényeges, és szóna mérkeni gómész, szúcsúcsúnt tabuk a vakfuszám, és ajánlóté, számadó, tatalani gómész, titolcsúné, ajánlóté, ajt titolcsúné, de vélezőcsi, tatalán szánszemedi, amhamacsák tatalán szánszemedi, gonoszmiák, mutatak a barkézat, Partiz Gaspari, Artahajtme Inkvácike, Hayastanyan, Datrakan Hamakarci, Yev Hapkapes Ayn Dadaholdehi, Borok Ayt Ejan Metodnero, Portsumen Ujjain Michosnero, Lerezne, Kartiki, Azatutyan, Yedriyavut, Kakiyasno, Kalkatineri. Շարունակելով գործադի իշխանության փողոցում սկսած գործընթացը։ Մեծ հաշվով ոչնչով չտարբերվում է այն ոստիկանից, որը ձեռքերից և ոտքերից բռնած քաշ է տալիս Հայաստանի Հանրապետության այն քաղաքացուն, որ պայքարում է իրավունքների համար, և քաշ տալով փորձում է ոստիկանական ինչ-որ բեռնատար մեքենա, տանում է ոստիկանություն, և համարում է իր պարքը հանության մատուցված, հետո էլ ստանում է մեր պարտերից վճարվող աշխատավարձները և գողու երդյանի իր տանիքի հետ ապրում է երեխաներին է երբի պատմելով իր հերոսությունների ու սխրանքների մասին։ Նոտավորապես էս կարծիքը հետևյալ բառերով արտահայտել է մեր վստահորդը, ես մեջ բերեմ դատական միստի ձայնագրառման վերցանումից, Պարտիզ Գասպարին դաց է ուղում, ոստիկանության ներկայացուցիչ Սոնա Մելիքյանի, ասում է դուք ներյակ եք, որ ձեր աշխատակիցներից մեկը, քաղաքացիական համազգեստով, փորձում եք փոխել իր աստղը, խոսքը գրում է փակ շուկայի առջև Պարտիզ Գասպարի կողմից իրականացված բողոքի ակցիայի շրջանակներում իր աստղը փոխելու կողմանու դեպքի մասին։ Սոնա Մելիքյանը, թեև դա նաև բացանագրված է տեսանյութերով, ստում է, ասում է ոչ, տեղյակ չէ։ Պարտիզ Գասպարին է, հայտնում է, որ դիտեք ինչ ստում է։ Եվ այս պանի մանկարց նախագահ դատավոր Ռուզան Մարկովյանը որոշում է, որ Պարտիզ Գասպարի վիրավորում է դատավորության մասնակցին, ասում է խնդրում մի վիրավոր է, կորեկտ է և հարգալից։ Պարտիզ Գասպարին հայտարարություն է կարգալում, ասում է, որ դուք հանցագող սրիկաներեք, մարդասպաններ, թապտկուրներ, դակովներ, դուք սպանեցիք իմ երկորը, հավականան մարդասպանների, ընդուտ միջև գովակասպայանին, թարցնեք ձեր պեշի տակ, վեց տարի ինչ է կանում, թապտկուրներ, հանցագողցներ, դատարանը ինչ տրամավանության և որոշում է, որ իրեն է վերակերված կամ հենց անձապին են կամ չինեմ, կամ երեն որոշում է, թա ապսեքիսի արդավորությունները պատժեին անհրաժեշտ